Օգոստոսի 3-ին Հայ եկեղեցու Հայաստանաբնակ եպիսկոպոսները հայտարարություն են տարածել Արցախի լիակատար շրջափակման եւ Արցախահայցյան դեմ ուղված ադրբեջանական անօրինությունների կապակցությամբ։ Հայտարարության մեջ ասվում է. Արցախի շարունակվող ամբողջական շրջափակումը դրա հետևանքով ստեղծված աղետալի ծայրահեղ իրավիճակը, ինչը ցեղասպանության դասական դրսևորում է, անելանելիության ծանր զգացումներով են համակել մեր ժողովրդին։ Արցախում սննդամթերքի, դեղորայքի եւ կենսական այլ առաջնահերթ անհրաժեշտությունների խիստ սակավությամբ պայմաններում ամենօր տեղեկանում ենք մարդկանց, حي հղիների եւ حيvandների առողջական վիճակի կտրուկ վատթարացման եւ մահվան ցավալի դեպքերի մասին։ Ամբողջական շրջափակման զուգահեռ ադրբեջանական իշխանությունները շարունակում են իրականացնել նաև ահաբեկչական այնպիսի գործողություններ, որոնք էթնիկական զտումների նպատակով Արցախի ժողովրդի շրջանում միտված են մշտական վախի, հուսահատության, անապահովության զգացումներ եւ հայրենիքը լքելու դրամատրություններ առաջացնելուն։ Հակամարտկային նման օրինակ գործելավոճի հերթական դրսևորումը տեղի ունեցավ բոլորովին վերջերս, երբ Ադրբեջանի իշխանությունները բերձորի միջанցքից արհևանցեցին Կարմիր խաչի անմիջական հովանավորության ներքո Արցախից Հայաստան փոխադրվող առողջական ծանր խնդիրներ ունեցող Վագիֆ Խաչատրյանին։ Կոպտորեն ոթնահարելով Կարմիր խաչի անձեռնմխելույթը հեղինակությունն ու մարդասիրական առաքելությունը։ Մեր ժողովրդի նկատմամբ Ադրբեջանի կողմից իրականացված Տաշնամական այս օրինակ գործողությունները ոչ ռագործություն են ոչ միայն Արցախի հայության նկատմամբ, այլև բացահայտ մարտահրավեր ուղղված ողջ աշխարին եւ միջազգային իրավասու կազմակերպություներին։ Կոչենք ողում Միացյալ ազգերի կազմակերպության անդամակցող պետությունների առաջնորդներին, ազդում միջոցներ գործադրել եւ ստապության կոչել Ադրբեջանի իշխանություններին՝ հարգելու եւ կյանքի կոչելու միջազգային արդարադատության դատարանի Սույն թվականի փետրվարի 22-ի միջանկյալ եւ հուլիսի 6-ի yezrapakich որոշումները պարտադրելով հրաժարվել բիրտ ուժի եւ ցեղասպան գործողությունների միջոցով խնդիրները կարկավորելու գործելավոճից՝ տարածաշրջանում խաղաղություն չի կարող հաստատվել իհաշիվ Արցախի ժողովրդի բնաջնջման կամ նրա խաղաղ անվտանգ ու արժանապատիվ կյանքի հիմնարար իրավունքների ոտնահարման։ Խորապես մտահոգված Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու Հայաստանի իշխանությունների ողջերած դիրքորոշումով կոչ են կանում горцоղ իշխանություններին չհրաժարվել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանության համար Հայաստանի հանրապետության ստանձնած հանձնարտություններից եւ համախմբել պետական ու ազգային ողջ հնարավորություններն ու ներուժը ի պաշտպանություն Արցախի ժողովրդի ապահով անվտանգ ինքնիշխան կյանքի Արցախը եւ Արցախահայությունը կյանք ու ապագա ունեն։ Ցեղասպանությունը պետական քաղաքականություն հրչակած Ադրբեջանի կազմում։ Հորդորենք ողում մեր սուրբ եկեղեցու աշխարհասփյուր հոգևոր ողջ դասին, որը ըստի ազգային եկեղեցական կառույցների իրավասու ներկայացուիչների հետ ձեռնամուխ լինեն իրենց երկրների պետական եկեղեցական, դիվանագիտական, հասարակական եւ լրատվական շրջանակներում ներկայացնելու Ադրբեջանական շարունակվող ագրեսիայի հետևանքով Արցախում ստեղծված ծայրահեղ ճաներկացությունը հասնելու համար Արցախի մեր ժողովրդի կենսական իրավունքների իրագործմանը եւ անվտանգ կյանքի ապահովմանը հորդորում ենք մեր ժողովրդի զավակներին հնարավոր բոլոր միջոցներով եւ ճանապարներով միանալ Արցախի փրկության սրբազան գործին աղոթում ենք Արցախի մեր ժողովրդի համար եւ հայցում ծիրոճ պահպանությունն ու զորակցությունը Արցախի մեր քույրերին ու եղբայրերին ոգով աննկոն մնալու եւ վճռականությամբ ու միաբանությամբ հաղթահարելու ստեղծված ծանր իրավիճակը եւ ծառացած հիմնախնդիրները թող երկնավոր Տերը խաղաղпаհի մեր հայրենիքը եւ օրհնի համայն մեր ժողովրդի ջանքերը հանուն Արցախի եւ Հայաստանի բարօրության ամեն ասվում է հայրարության մեջ